Սիրելի ներքին գետաշենցիներ, մարտունեցիներ, իմ սիրելի հայրենակիցներ։ Շատ ուրախ եմ, ես շատ հպարտ եմ, որ այսօր այստեղ եմ։ Այսօր ձեր առաջ կանգնած ես իմ հայրական իմ հարազատ գյուղում եմ։ Ես շատ եմ ասել, որ շատ եմ այստեղ եղել իմ մանկության տարիներին, ամառները ամբողջությամբ այստեղ ենք անցկացրել, ամեն ինչ ինձ ծանոթ է, հարազատ է։ 1830 թվականից սկսած իմ պապիկի հայրը Ավետիս Թաթոյանը իր եղբայրների հետ միասին կառուցեց ջրաղացը, հայտնի ներքին գետաշենի Թաթոյանների ջրաղացը։ Թաթոյանների ջրաղացը կառուցվեց նրա համար, որ նաև կամքի ուժ ունեին այդ մարդիկ, որովհետև նրանք եկել են Ալաշկերտից, որպես գաղթական, տուն, հող, ամեն ինչ թողած մեր հայրենիքում, բայց եկել էին այստեղ և պետք է նաև նոր կյանք կառուցեին։ Նրանք ունեցան այդ կամքը, կառուցեցին։ Այդ ջրաղացը երբեք չի կանգնել։ Չի կանգնել պատերազմների ժամանակ, չի կանգնել սովի մթության ժամանակ, չի կանգնել դժվարությունների ժամանակ։ Ինչու չի կանգնել, որովհետև իմ պապի հայրը Ավետիսը ուներ պատասխանատվություն։ Մենք բոլորս ունենք այդ պատասխանատվությունը։ Երբ ես մտնում եմ այդ ջրաղաց, այնտեղ գրված է առաջինը նրա անունը։ Հիմա իմ հորեղբայրներն են փառք ու պատվով առաջ տանում։ Այնտեղ գրված է նրա անունը։ Բայց երբ ես մտածում եմ, այդ անունը գրված է ոչ թե փառքի համար, այդ անունը գրված է որպես պատասխանատվություն։ Պատասխանատվություն, որ հաջորդ սերունդների համար է դա պետք։ Նրանք չեն ճանաչել մեզ։ Նրանք չեն ճանաչել իրենց հաջորդ սերունդներին, բայց նրանք արել են դա հանուն իրենց սերունդների, հանուն իրենց երկրի։ Սիրելի ներքին գետաշենցիներ, սիրելի մարտունեցիներ։ Ներքին գետաշենը, մարտունեցիները քարից հաց քամող ժողովուրդ են, եւ ես երբ լինում եմ այդ ջրաղացում, հենց դա էլ տեսնում եմ, ուղղակի բառի ամենաիսկական իմաստով։ Բայց մենք պետք է լինենք մենք պետք է լինենք այնպիսի պետություն, որը ոչ միայն հիմնված է մարդկանց հերոսությունների, մարդկանց ուժի վրա, այլ ինքն է նաև ուժ տալիս մարդուն։ Որովհետև միայն այդպես մենք կարող ենք հասնել մեր նպատակներին։ Մեր ամեն մի մարզ, գյուղ, շրջան ունի իր խնդիրները։ Մարտունին մեր այն տեղերից է հատկապես իմ սիրելի հարազատ գյուղը ներքին գետաշենը, որտեղ մարդիկ, մեր երկրում ցավոք սրտի այդ շատ ենք մենք, որտեղ մարդիկ ստիպված են գնալ Ռուսաստան, էլի մյուս երկրներ, որպեսզի գումար աշխատեն, աշխատատեղ լինի, բերեն իրանց ընտանիքները պահեն։ Մենք դա հասկանում ենք, եւ դա շատ կարևոր եկամտի աղբյուր է, բայց նաեւ ապրուստ ունենալու աղբյուր է։ Բայց ինչի պետք է այդպես լինի, մենք պետք է ունենանք մեր աշխատատեղերը, մեր աշխատանքի հնարավորությունները մեր երկրում, Հայաստանում, Մարտունիում, ներքին գետաշենում։ Մենք ամբողջ աշխարհով աշխարհասփյուր ժողովուրդ ենք։ Մենք ուժեղ, զորեղ ժողովուրդ ենք եւ մենք ամեն տեղ ունենք մեր հնարավորությունները։ Ես պատկերացնում եմ, որքան մենք կարող ենք անել, որպեսզի եթե մենք լինենք համախմբվենք եւ բոլորով միասին ոտքի կանգնացնենք մեր երկիրը։ Բայց Հայաստանից գնալով, ամբողջ տարի գրեթե չլինելով գյուղում, գրեթե չլինելով իր քաղաքում, մենք թողնում ենք մեր տները։ Մեր կանայք ինչ են անում ամբողջ տարվա ընթացքում։ Կատարում են տղամարդու գործ, կնոջ գործ, տան հետ, հողի հետ, ամեն ինչ անում են մեր կանայք, մեր հերոս, բայց ինչի, որովհետև ստիպված, նրանք էլ հասկանում են, ընտանիքը բաժանվել է երկու մասի։ Սա է, որ մենք նաև պետք է լուծենք։ Նման մեր պետք է բոլորով միասին հնարավորություն ունենանք զարգացնելու, առաջ տանելու մեր երկիրը։ Ես նաև տեղյակ եմ հենց այն ամենափոքրուց սկսած տեսել եմ ինչպես է մարտունեցին, ներքին գետաշենցին կպած իր հողին, իր ջրին եւ աշխատում, եւ ստեղծում բարիք։ Մեզ համար նաև կարևոր նշանակություն ունի գյուղատնտեսության հետ կապված հարցերը։ Այսօր ստեղծված է շատ անարդար համակարգ, որտեղ մի կողմը միշտ պարտված է, եւ այդ կողմը ցավոք սրտի գյուղացին է։ Գյուղացին մշակում է հողը, բայց չգիտի այդ հողից ինչ գումար է ստանալու։ Մշակում է հողը, չգիտի ինչ բարիք է ստանալու։ Այդ տարի Աստված տվեց եղանակը լավ եղավ,
Անձրևներ եղան, արև եղավ, լավ, բերք ու բարիքը կլինի, բայց որտեղ է տանելու վաճառի դա։ Շուկաները ստիպված գյուղացին իր վրա է պատասխանատվությունը։ Ինքը պետք է դուրս գա, գնա, շուկաներ գտնի, իրացման տեղեր գտնի։ Գյուղացին անգամ բերքի գինը չգիտի ի սկզբանե։ Այ վերավաճառողները գիտեն, բայց գյուղացին չգիտի, այ դա շատ անարդար է, որովհետև ստացվում է գյուղացին անընդհատ աշխատում է, բայց արդյունքի վրա չի կարողանում երաշխիք տալ, որովհետև չի կարողանում պայմաններն այնպես են, որ չի հնարավորություն չունի դա անելու։ Եվ այս անարդար համակարգի մեջ առաջին տուժողը հենց գյուղացին է։ Այստեղ է, որ պետությունը պետք է կանգնած լինի մարդու կողքին։ Պետք է լինեն կոնկրետ իրացման գոտիներ, երաշխավորված, պետք է լինի կոնկրետ գին, մինչև բերքը սկսել է անգամ պետությունը, պետք է երաշխավորի կոնկրետ գին, ապրանքի, բարիքի, մթերքի իրացման համար, որովհետև եթե այդ տարի օրինակ եղավ, ենթադրենք 100 դրամից պակաս այն գնի, որ պետք էր գյուղացուն, որպեսզի ապահովի իր ապրուստը, պետությունը մնացածը ինքը պետք է հոգա, սուբսիդավորի։ Սա շատ կարևոր նշանակություն ունի։ Ես ուզում եմ խոսել սիրելի հայրենակիցներ, նրա մասին, որ մենք մեր դպրոցների մասին մեր ընկերները խոսեցին։ Գյուղում դպրոցը չի կարող լինել ավելի պակաս որակի կրթություն տվող, քան քաղաքում դպրոցը։ Չպետք է լինի նման տարբերություն։ Չի կարող լինել ընտրություն տան, գյուղի եւ կրթության միջև, որ մարդը ստիպված լինի լավ կրթություն ստանա, անպայման գնա քաղաք։ Գյուղի դպրոցը այնպես պետք է զարգանա, այնպես պետք է ուժեղ լինի, որ տա այդ հնարավորությունը այստեղ։ Մեր երեխաները պետք է ունենան կրթություն ստանալու արդար պայմաններ։ Այնպես պետք է լինի, որ երեխան ինքը զգա, որ ունի բոլոր պայմանները առաջընթացի, որ իր առաջընթացը անգամ եթե ծնողը չունի կարողություն, ինքը միևնույն է սովորելու դեպքում, ջանք գործադրելու դեպքում, կյանքում ամեն ինչի հասնելու է։ Բոլոր պայմանները արդար են լինելու։ Մենք դրա համար ենք ասում, ամեն ինչ պետք է արդար լինի։ Արդարությունից է սկսվում ամեն ինչ։ Հավասար պայմաններով բոլորի համար։ Կապ չունի դու գումար ունես թե չունես։ Երեխան կա, սովորում է, տաղանդավոր է, բոլոր պայմանները պետք է պետությունը ստեղծի։ Դրա համար մեր պետական բուհերում կրթությունը պետք է լինի մեր քաղաքացիների համար անվճար։ Սա հաստատ եմ ասում։ Դա ամենակարևոր նախաձեռնություններից մեկն է։ Մենք այսօր տեսեք ինչ ունենք։ Կարևորագույն խնդիրներից է ճիշտ ծախսերի արդյունավետ օգտագործումը։ Սա ուզում եմ հատուկ ասել։ Դրա համար մեր իշխանության ժամանակ, կառավարման ժամանակ ամբողջությամբ վերացվելու են պետական պաշտոնյաների գաղտնի հրամաններով պարգևավճարներ, ցանկացած վճարներ։ Այդ ամենը մենք պետք է ուղենք մեր բնակավարներին, մեր զինվորականներին, մեր ուսուցիչներին, մեր կրթական համակարգը զարգացնենք, որովհետև մենք պետք է փոխենք տրամաբանությունը, ոչ թե մարդն է աշխատում պետության համար, այլ պետությունը հանուն մարդու։ Մարդը գնում է, որևէ մեկը գնում է պետական համակարգում աշխատելու ոչ թե նրա համար, որ իր կյանքը բարելավի, այլ իր հարազատների, այլ նրա համար, որ ծառայի մարդուն, դա շատ կարևոր է, գյուղացուն, զինվորականին, դպրոցականին, բոլորին, բոլոր քաղաքացիներին։ Ես ուզում եմ սիրելի նաև հայրենակիցներ, իմ սիրելի ներքին գետաշենցիներ, մարտունեցիներ, ասեմ հետևյալը։ Արդարությունը նաև ինչ է նշանակում։ Նշանակում է ով ուզում է լինի երկրի ղեկավար, իրավունք չունի ստել ժողովրդին, խաբել ժողովրդին։ Ցավոք սրտի այնպես է ստացվել, ընտրությունից ընտրություն մեր ժողովրդի մոտ եկել են տարբեր թեկնածուներ, գաղափարախոսներ, տվել են խոստումներ, կորզել են ձայներ, հետո գնացել կորել են, գնացել մոռացել են, նորից եկել են մյուս ընտրությանն են եկել նույն էլի հարցերը բարձրացնել։ Այդ ընթացքում գնացել կորել են, գնացել հարստացել են, գնացել իրանց կյանքը բարելավել են, հետո եկել են ասել են, ժողովուրդ ջան, մենք եկել ենք նորից մեր ձայնը տվեք, ձեր ձայնը տվեք մեզ։ Արդարությունը հենց դա է, ու արդարությունը հենց նման մարդկանց համար է անխուսափելի գալու, որ նրանք չեն կարողանալու պետական համակարգում որևէ տեղ ունենալ։ Սա ամենաառաջնային մեր պայմաններից մեկն է։ Ես գիտեմ նաև, որ մեծագույն խնդիրներից է, որը ներքին գետաշենում կա, Մարտինոյում կա,
հողերի հետ կապված, կադաստրի հետ կապված, գրանցումների հետ կապված բոլոր հարցերը։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ դրանք մեր ամենաառաջնային ուշադրության ներքո են, ժողովուրդ ջան։ Երբեք չպետք է քաղաքացին իր խնդիրների համար դժվարությունների առաջ կանգնի։ Այսօր այնպես է ստացվել, ես ինքս 6 տարի աշխատել եմ մարդու իրավունքների պաշտպան եւ տեսել եմ մարդուն ինչպես են պետական մարմինների սխալ աշխատանքի պատճառով դարձնում են պինգ-պոնգի գնդակ, այստեղից, այս պետական մարմնից, այս պետական մարմնի դուռը, նրանից, հենց են անում, որ քաղաքացին զզվի ուղղակի իր խնդիրների հետ մնա մենակ։ Սա նույնպես ամենաանթույլատրելի բաներից է, ոչ թե քաղաքացին պետք է մտածի, գիտես ինչ կա, ես գնացի պետության դուռը դիմեցի, ես ընկնելու եմ խնդիրների մեջ, այլ պետությունը պաշտպանելու է, պետությունը երբեք չպետք է մենակ թողի քաղաքացուն իր խնդիրների հետ։ Դա լինի հողի հարց, լինի տան հարց, լինի կադաստրի հարց, ինչ ուզում է լինել, առաջինը մեր քաղաքացու հարցն է։ Մեր կարևորագույն ծրագրերից է, որոնք մենք պետք է պարտադիր մեր կառավարման ժամանակ անմիջապես կյանքի կոչենք, մեր կրթության բնագավառում, առողջապահության բնագավառում հստակ համակարգեր նախատեսելն է։ Պետք է բժշկական հաստատությունները, առողջապահությունը հասանելի լինեն մարդկանց։ Պետք է լինեն կոնկրետ ստանդարտներ շտապօգնության համակարգի ժամանման, բժշկական օգնության որակի տեսանկյունից, որովհետև մենք պետք է ունենանք եւ բարձր վարձատրվող բժիշկներ եւ առողջ քաղաքացի։ Դրա համար ենք մենք ասում, որ պետք է ապահովենք այստեղ ոչ թե ստիպված կամ-կամի ճանապարհով, եթե ունենում ենք բարձր վարձատրություն բժշկական ծառայությունների, ուրեմն քաղաքացին պետք է զրկվի դրանից, ոչ, դրանք պետք է պետությունը հասանելի դարձնի մարդուն, սրանք նույնպես շատ կարևոր են։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ներքին գետաշենցիներ, ես սա ասում եմ որպես այս գյուղում նաև մեծացած, բազմաթիվ խնդիրներ տեսած, ձեր նաև տեսած թե ինչ դժվարությունների մեջով եք դուք անցել, հստակ պատկերացնում ենք, մենք ապահովելու ենք դրանք լուծումը։ Ես ասում եմ ձեզ բաց ճակատով, ասում եմ ձեզ պարզ նայելով ձեր աչքերի մեջ։ Մենք մեր հույսն ու հավատը մեր քաղաքացին է։ Ձեզանից յուրաքանչյուրի վերաբերմունքը մեր նկատմամբ, դրա համար մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ունենանք ձեր վստահությունը մինչև վերջ, երաշխավորված։ Նաև ուզում եմ հատուկ նշել մի կարևոր բան։ Մեր ծրագրերում ամբողջականը իրատեսական է։ Երբևէ չի եղել մեր խոսքերում, որ նախատեսենք եւ չկարողանանք իրականացնել։ Դրա համար մենք ունենք կոնկրետ բանաձև։ Մեր բանաձևն է հստակ ստանձնում ենք պարտավորություն, ձևակերպում ենք արդյունքը, նախատեսում ենք ժամկետ եւ չկատարելու դեպքում պատասխանատվություն։ Սա պետք է լինի բոլոր պաշտոնյաների համար, բոլոր պետական համակարգի համար առհասարակ։ Եվ ես նաև ուզում եմ հատուկ ընդգծել, որ իմ ազգականները, իմ պապիս հայրը, իմ հորեղբայրները, ջրաղացից սկսած, մեր մեջ սերմանել են պատասխանատվություն, եւ դա այստեղ ես տեսնում եմ հիմա ձեր մեջ, մշտապես դա մեզ ուղեկցում է, եւ ես այստեղ եմ ասելու, որ մենք գալիս ենք բերելու համար նաև այդ պատասխանատվությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք մեզ ընդունեցիք այսքան ջերմ։ Մենք հետևողական ենք լինելու մինչև վերջ, որպես անկախ քաղաքական նախաձեռնություն, անկախ քաղաքական ուժ։ Մենք չենք ուղղորդվում որևէ տեղից եւ շարժվելու ենք ու շարժվում ենք բացառապես մեր երկրի շահերով, Հայաստանի Հանրապետության շահերով։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ եւ ուզում եմ նաեւ ասել, որ մենք պետք է ժողովուրդ ջան իրար մեջքի կանգնած, իրար թեև ու թիկունք եղած անպայման հաղթահարելու ենք մեր խնդիրները։ Եվ որևէ մի հարցից չընկճվեք հանգար, ժողովուրդ ջան։ Կան բոլոր լուծումները, կան բոլոր մասնագիտական լուծումները։ Մենք լուծելու ենք բոլոր հարցերը։ Հայաստանի Հանրապետությունում չկա հարց, որ մենք մեր ուժերով չկարողանանք լուծել։ Սա
նույնպես ուզում եմ հատուկ արձանագրել եւ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որ այսօր մեզ ընդունեցիք այսքան ջերմ։ Շնորհակալություն։